փոքր բիզնես, որը բառի իսկական իմաստով կեղեքվում է այս գիշատիչ համակարգի կողմից։ Կեղեքվում էր մինչև 2018 թիվը, շարունակում է կեղեքվել նաև հիմա։ Օրինակ, ով է որոշել, որ ՀԴՄ ապարատները կամ ՀԴՄ ապարատներ վաճառող կազմակերպությունները բոլորը նույն գինը ՀԴՄ ապարատի համար պիտի որոշեն, այդ գինը պիտի լինի ֆանտաստիկ բարձր՝ 90,000 դրամ։ Սա շատ բարձր գին է փոքր բիզնեսի համար եւ ուղղված այդ փոքր բիզնեսի ոչնչացմանը։ Այո, եւ ոչ միայն դա է ուղղված։ Օրինակ, տեսեք, այդ կարող շատ շեղվեցի, բայց այդ ՀԴՄ ապարատը, երբ որ մարդը որոշում է փոխել, եթե հինը հանձնի, նորը իրան վաճառում են 80,000 դրամով, եթե չէ 90,000 դրամով։ Այսինքն, եթե հինը կարող ես վաճառել, կներեք, եթե հինը հանձնելու դեպքում ՀԴՄ նոր ապարատը կարող ես վաճառել 80,000 դրամով, նշանակում է դրա իրական ինքնարժեքը ոչ թե 90,000 դրամ, այլ նույնիսկ ոչ թե 80,000 դրամ, այլ շատ ավելի էժան։ Նշանակում է այդ կազմակերպությունները պետական ուղղորդմամբ ուղղակի թալանում են փոքր բիզնեսին։